Բարև ձեզ, բարեկամներ, հրապարակի տաղավարում, այսօր զրուցելու ենք Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ապրեսյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Ապրեսյան, Հայաստանի կառավարությունը համաշխարհային բանկի հետ համատեղ իրականացնում է 50 միլիոն դոլար արժողության վարկային մի ծրագիր, որն ուղղված է Հայաստանում զբոսաշրջության ոլորտի զարգացմանը։ Սա այն դեպքում, երբ կարելի ասել, որ ոչ միայն Հայաստանում, այլև ողջ աշխարհում կարծես տուրիզմը նահանջել է, լիարժեք նահանջել է, առավելապես Հայաստանում, քանի որ Հայաստանը պայմանավորված պատերազմական իրավիճակով, ի՞նչ եք կարծում, այս ծրագրի իրականացումը որքանով արդարացված կարելի է համարել։ Ծրագրի իրականացումն արդարացված է, նախ ծրագիրը մեկնարկել է մինչև պատերազմ, մինչև կորոնավիրուս, և այսօր մենք ի՞նչ ենք խոսում, ասում ենք, մենք նույնիսկ պետք է ամեն ինչ անենք, որ թույլ չտանք ոլորտի փլուզումը, պահպանենք զբոսաշրջության ոլորտը, հնարավորություն տանք ոլորտը զարգանալու։ Այսօր, եթե կարելի է այդպես ասել, հետ կորոնավիրուսային պայմաններում, երբ ամբողջ աշխարհը մտածում է և հենց նպատակ ունի նաև այս ծանր իրավիճակից բացի ստեղծվող հնարավորություններից օգտվել, կամ առնվազն պահպանել իրենց դիրքերը համաշխարհային շուկայում և հնարավորության դեպքում նաև ընդլայնել իրենց շուկաները, իրենց դիրքերը ամրապնդել համաշխարհային շուկայում, մենք նույնպես պետք է հետ չմնանք, և նման ծրագրերը, ընթացիկ ծրագրերը նույնպես ընդհակառակը չկանգնեցնել և բերել ի նպաստ ոլորտի պահպանման, զարգացման, իսկ համաշխարհային բանկի ծրագիրը հիմնականում ուղղված է ենթակառուցվածքների, զբոսաշրջային ենթակառուցվածքների զարգացմանը, հենց անունը՝ տեղական տնտեսության և ենթակառուցվածքների զարգացման ծրագիր։ Սա կարևոր է, սա նույնիսկ անկախ նրանից, թե այս պահին ինչ վիճակում է զբոսաշրջությունը, հենց հատկապես նաև ուղղված է զբոսաշրջության ոլորտում կարողությունների զարգացմանը, մենք այդ կարողությունները պետք է նախ պահպանենք և զարգացնենք, որպեսզի առաջին իսկ պահանջարկի հնարավորության դեպքում ի վիճակի լինենք բավարարել այդ պահանջարկը, որտեղ ասենք անցավ կորոնավիրուսային իրավիճակը, երկպատերազմյան իրավիճակները և արդեն սկսեց պահանջարկ, մենք պետք է կարողանանք այդ պահանջարկը ապահովենք, հետևաբար պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր այդ կարողությունները և պահպանենք, և զարգացնենք, և նաև միտված լինենք զարգացման, օգտվելով նաև ստեղծվող հնարավորություններից։ Տեսեք, դուք խոսում եք ապագայի ծրագրերի մասին, այսինքն տեսլական որպես, բայց չէ, որ այսօր Հայաստանի տնտեսությունը գտնվում է այն վիճակում, որ ունենք ավելի առաջնահերթ ծրագրերի իրականացման խնդիր։ Արդյոք այս խնդիրը կարելի է համարել այն կարևոր ծրագրերից մեկը, որի համար այսքան լուրջ գումար է պետական բյուջեն հատկացնում։ Տնտեսական վերականգնման զարգացման ծրագրերը այսօր առաջնային են զբոսաշրջության ոլորտը, օրենքով նույնպես հայտարարված է գերակաճուղ, բայց մեն դրա մասին չի, որ խոսում եմ, հայտնի է, ընդհանրապես աշխարհում կա այդ ընկալումը, և հույս ունեմ, որ մեզ մոտ նույնպես այդ ընկալումը կձևավորվի, կամ կա համենայն դեպս մեր մեծամասնության շրջանակներում, որ զբոսաշրջությունն իր էությամբ, իր բովանդակությամբ, իր առանձնահատկություններով պայմանավորված հենց այն հիմնական շարժիչ ուժերից է տնտեսության և տնտեսական վերականգնման։ Այո, միանշանակ։ Զբոսաշրջությունը սնում է անխտիր տնտեսության մնացած բոլոր ճյուղերը և սնվում դրանցից։ Եթե մենք կարողանանք զբոսաշրջության վերականգնումը ապահովենք, զարգացումը ապահովենք, ապա մենք կարող ենք հույսով լինել, որ հենց ինքն էլ իր հետևից կարող է տանել տնտեսությունը, կամ առնվազն հզոր աջակիցը լինել այդ տնտեսական վերականգնման գործընթացի։ Կարող ենք ասել նախորդ տարիների համեմատ, որքան, քանի տոկոսով են նվազել
Iarke. Turism mezanul. Nerco azar xan tavacanin, nerco azar tasnin nihamemat. Turism, hai asta num, neșgna turism, az bosa șorjain aici. Ai sunt editiv, ne vazele, avelican un sunt okosuf. Duca sa zic, un sunt okos. Ես ճասացի, ես հղում կատարեցի նաև ես պաշտոնական վիճակագրության։ Այսինքն լուրջ թիվ ներկայացրեցիք և 1.894.000-ից ավելի եղել է 2019 թվականին, իսկ 2020 թվականին ընդամենը 375.000, տեսեք ինչքան է պակասել։ Ցավոք, այո, փաստեր են, որ զարմանալի է, թե ինչու ենք այսօր զբոսաշրջության խնդիրը առաջնահերթություն համարում, բայց անցնենք առաջ. Վերջերս կամ ամիսներ առաջ, պարոն Ապրեսյան, Էկոնոմիկայի նախարարը հայտարարեց, որ Հայաստանում գրանցվել է 317% տնտեսական աճ. Ենթադրել է, որ պարոն նախարարը նկատի ուներ նաև տուրիզմը. Ինչ եք կարծում, այդ թվերի դինամիկան աճել է, թե նվազել, կարող ենք ասել, որ այսօր արդեն 600%-ից ավելի տնտեսական աճ ենք արձանագրել։ Նախարարի հայտարարությունը վերաբերում էր հենց զբոսաշրջության ոլորտին, և այդ հայտարարությունը ոչ թե արձանագրում էր աճ, այլ դա կանխատեսում էր, որ 2021 թվականին կանխատեսվում է կամ մենք ձգտելու ենք հասնել 2020-ի նկատմամբ 319% աճի։ Դա ինչ էր նշանակում, նշանակում էր մոտավորապես կամ մի փոքր ավելի քան 3 անգամ աճ 2020-ի նկատմամբ։ Ինչ հիմքի վրա, ինչ հիմքերի վրա էր այդ կանխատեսումը։ Քիչ առաջ ես նշեցի, որքան էր 2020 թվականին թիվը ներգնաց զբոսաշրջային այցելությունը, դա ընդամենը 375,000 էր, 319% կամ մի փոքր ավելի քան 3 անգամ աճ, նշանակում է մոտավորապես 1-2 միլիոն ներգնաց զբոսաշրջային այցելություն ունենալ 2021 թվականին։ Ինչով էր պայմանավորված կամ ինչ նկատի ուներ կամ ինչի վրա էր հիմնվում նախարարը ասելով դա, երևի գոնե նրա, որ 2021-ը արդեն ետ կորոնավիրուսյան և ետ պատերազմական իրավիճակ էր, և մենք պետք է սկսենք վերականգնվել զբոսաշրջության ոլորտում։ Եվ նաև են ծրագրերը, որ նախատեսում է իրականացնել վերականգնման ուղղությամբ։ Համենայն դեպս առաջին կիսամյակի տվյալներով այս տարվա ներգնաց զբոսաշրջային այցելությունների թիվը կազմել էր 239,000, մի փոքր ավելի քան 239,000. Օգոստոս ամսվա տվյալներով թիվը արդեն մոտ 488,000 էր, այսինքն նախորդ տարվա համեմատ, չէ, այս տարվա կիսամյակ, առաջին կիսամյակի օգոստոսը, այս տարվա հունվար-օգոստոս ժամանակահատվածը շուրջ 488,000, այսպես փորձագիտական գնահատմամբ։ Դա նշանակում է, որ սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին, եթե կարողանանք ապահովել շուրջ 500,000 կամ 500,000-ից ավելի զբոսաշրջային այցելություն, դրսից ներգնան, եթե կարողանանք, բայց ներողություն թույլ, մոտավորապես, այսինքն գերազանցեցինք 1,000,000-ը, ու դա կլինի մոտ նախարարի հայտարարած կանխատեսման։ Դա ես համարում եմ իրատեսական, եթե կորոնավիրուսը նահանջի, այլ ոչ թե այսպիսի թափ, ես խոսում եմ նորմալ պայմանների, այո, եթե նոր թափ չապահովի, եթե տարածաշրջանում իրավիճակը, քաղաքական իրավիճակը կայուն լինի, հա, նոր ցնցումներ չլինեն եւ այլ եւ այլ, բայց եթե մենք այդ ուղությամբ աշխատենք, առանց աշխատել մենք այդ արդյունքներին չենք հասնի, դրա համար պետք են մի շարք միջոցառումներ շատ ակտիվորեն իրականացնել։ Դուք շատ լավատես եք, բայց որքանով է իրատեսական,
այս 3 ամսվա ընթացքում ապահովել այդքան մեծ տուրիստների կամ զբոսաշրջիկների մեծ թիվ։ Տեսեք, եթե տարվա մոտավորապես կեսը, արդեն հասել ենք մոտավորապես կես միլիոնի, եթե հունվար օգոստոս ժամանակահատվածում։ Կես միլիոն զբոսաշրջիկ է եկել Հայաստան։ Ասեցի 488,000։ Եթե որ երկրներից են հիմնականում եկել։ Հիմնականում Ռուսաստան, Իրան, Վրաստան, առաջին եռամսյակի ընթացքում նաև Միացյալ Նահանգներից բավականաչափ կային, հիմա էլ, բայց ավելի քիչ, Եվրոպայից, Միացյալ Նահանգներից, արաբական երկրներից, ծոցի արաբական երկրներից հետաքրքրություն կա գալիս են, Հնդկաստանից, որտեղ մի հետաքրքիր նաև տուրիզմի տեսակ սկսեց մեզ մոտ տեղի ունենալ, էլի կորոնավիրուսով պայմանավորված, պատվաստումների հետ կապունի դա։ Պատվաստումների հետ էլ կապուն էր, պատվաստումների հետ կապված գալիս էին պատվաստվելու մեր հարևան Իրանից, նաև այլ երկրներից։ Իրանից և հիմնականում Հնդկաստանից։ Իսկ Հնդկաստանից գալիս էին ավելի շատ ոչ թե պատվաստվելու, այլ գալիս էին այստեղ անցնելու կարանտին 4 օրյա, հետո մեկնելու Միացյալ Արաբական Էմիրություններ կամ Սաուդի Արաբիա։ Դա կարող ենք ասել, որ տուրիստական նպատակներով դա մտնում է հիմնական այդ ծրագրի մեջ։ Դրա նպատակը այստեղ կարանտին անցնելն էր, որովհետև պահանջ կար Միացյալ Արաբական Էմիրություններում, Սաուդյան Արաբիայում, եթե իրենց երկիր պետք է մտնեին այլ օտարերկրացիները, ապա մեկ իրենց կողմից ընդունված կանաչ երկրում պետք է նախապես անցնեին երկշաբաթյա կարանտին։ Հայաստանը այդպիսի երկրներից էր և Հնդկաստանից շատերը եկան Հայաստանով, Հայաստանում երկշաբաթյա կարանտին անցան, հիմա էլ դեռ այդպիսի Սաուդյան Արաբիա կարծես թե նման գործընթաց կա և դրանից հետո մեկնում էին։ Իհարկե այստեղ 14 օր մնալով նրանք տարատեսակ զբոսաշրջային ծառայություններից օգտվում էին և սա նույնպես օգուտ էր։ Պարոն Ապրեսյան, եկեք հիշենք, որ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիները այստեղ տուրիստական նպատակներով, ձեր ասած, տուրիստական նպատակներով այստեղ երբ գտնվում էին կամ պատվաստման, հա, նպատակով, նրանք գիշերում էին դրսում և հյուսային պողոտայի պատկերը, լրատվամիջոցները բազմիցս այդ կադրերը հրապարակել են, նրանք գիշերում էին դրսում և կարծես թե տնտեսական ոչ մի աճ չունեցանք, քանի որ հյուրանոցներում չէին մնում։ Չէ, դա այդպես չի։ Մի պահ եղավ այդ դրսում գիշերելը, բայց դա ոչ թե նրանք եկել էին գիշերում դրսում գիշերելու նպատակով, պարզապես հերթեր էր գոյացել և գիշերում էին այնտեղ, որտեղ որ պատվաստումներն էր իրականացվում, որպեսզի կարողանային իրենց հերթը պահել։ Իհարկե նրանք գալիս էին նորմալ պայմաններում, հյուրանոցներում էին մնում, դա որոշ ինչ-որ ժամանակահատված էր և բացառիկ դեպքեր էին այդ դրսում գիշերելը։ Դա իր դրական ազդեցությունը անպայման ունեցավ։ Իհարկե նպատակը ի սկզբանե զբոսաշրջությանը նպաստելը չի եղել, երբ Հայաստանի կառավարությունը հնարավորություն էր ընձեռել օտարերկրացիներին անվճար Հայաստանում մեր քաղաքացիների հետ հավասար հիմունքներով, իրավունքով պատվաստվել, դա ավելի շատ մարդասիրական սկզբունք ուներ, որ ինչպես մեր քաղաքացիները, այնպես էլ մեր երկրում գտնվող օտարերկրացիները կարող են օգտվել անվճար պատվաստման հնարավորությունից և դա շատ լավ էր, դա առաջին հերթին երկրի իմիջի վրա դրական ազդեցություն ունեցող երևույթեր, միջոցառում էր և դա ինքնըստինքյան նաև էական դրական ազդեցություն ունեցավ, նշանակություն ունեցավ զբոսաշրջության վերականգնման, զարգացման գործընթացի վրա։ Ցավոք դա երկար չտևեց, ցավոք մենք
Այսի որոշում ընդունեցինք, որ օտարերկրացիները կարող են այստեղ շարունակել օգտվել անվճար պատվաստման հնարավորությունից, եթե նրանք առնվազն Հայաստանում 10 օր գտնված լինեն։ Այո։ Դա զբոսաշրջության համար, կարծում եմ, անբարենպաստ որոշում էր։ Լավ կլիներ, որ դա նախապես քննարկվեր շահագրգիռ կողմերի հետ։ Երբ չարդարացվեց կառավարության սպասելիքները, նման որոշումը, այո, ուշացած ամեն դեպքում կայացվեց։ Ասել այդ որոշման նպատակը որն էր, միգուցե մեր պատվաստանյութը արդեն չէր բավականացնում։ Եթե չի բավականացնում մեր քաղաքացիներին, ուրեմն այստեղ ընդհանրապես խոսելու բան չունենք, որտեղ առաջին հերթին մենք պետք է մեր քաղաքացիներին, քաղաքացիների պահանջարկը բավարարենք։ Իսկ լինելու դեպքում իհարկե, եթե մենք ունենանք հնարավորություն բավականաչափ քանակի պատվաստանյութ, ես կարծում եմ իմաստունի այդ որոշումը փոխել, շարունակել հնարավորություն տալ օտարերկրացիներին Հայաստանում անվճար պատվաստվել, կամ եթե նույնիսկ ոչ անվճար, եթե հերիքում է մեզ բավարարել նաև օտարերկրացիների պահանջարկը, ապա այլ մեխանիզմներ այստեղ գործի դնել, որպեսզի այդ պահանջարկի բավարարելը երկարատև լինի, այսինքն արդեն ոչ թե 10 օր սահմանել, այլ 5 օր օրինակ, իսկ վիճակությունը ցույց է տալիս, որ այդպես էլ կար, առանց պարտադիր պայմանը դնելու 3-5 օր այստեղ մնում էին այդ զբոսաշրջիկները, և շուրջ մեկը $500 Հայաստանում ծախսում էին, դա շատ լավ էր։ Միգուցե մի փոքր ողջամիտ վճար դնենք, բայց դրանք բոլորը քննարկելի են, իսկ դրանք բոլորը պետք է քննարկել շահագրգիռ կողմերի մասնակցությամբ, և հաստատ ավելի լավ լուծում կգտնենք համատեղ։ Խոսենք նաև ներքին տուրիզմի զարգացման մասին։ Այս պատկերը կորոնավիրուսով պայմանավորված ցույց տվեց, որ հայաստանցիները կարծես թե մեծ քանակով դուրս չեն մեկնում, այլ հակառակը զարգացնում են ներքին տուրիզմը, և կարելի ասել, որ պատկերը ցույց է տալիս, որ զգալի աճ է նկատվել։ Սա մի կողմից գրեթե լավ է, որովհետև կապում են մայր երկրին, ճանաչում են իրենց պատմամշակութային և հոգևոր արժեքները, այսինքն մեր գումարը մնում է ներսում, սեփական երկրում։ Խնդրեմ։ Դա մի կողմից չէ, դա ամեն կողմից էլ լավ է, եթե մեր մոտ ներքին տուրիզմը աճում է, զարգանում է, իսկ ներքին տուրիզմը նույնպես գերակա ուղղություն է տուրիզմի ոլորտում, դա շատ լավ է, և մենք ամեն ինչ պետք է անենք, որ չբավարարվենք եղածով, ներքին տուրիզմը պետք է անընդհատ զարգացնել։ Ես ներողություն ուզում եմ ասել, կորոնավիրուսով պայմանավորված մի կողմից, այո։ Անցած տարի նույնպես նկատելի եղավ, երբ մենք քիչ թե շատ սկսեցինք, անցած տարի մայիս ամսից, եթե հիշողությունս չի դավաճանում, արդեն թուլացվեցին կարանտինով պայմանավորված սահմանափակումները, և արդեն մենք մտածում էինք զբոսաշրջության վերականգնման մասին, բայց դա հնարավոր էր միայն սկսելով ներքին տուրիզմից։ Քանի տոկոսով է աճել։ Ու ասեմ, նախորդ տարի մենք սկսեցինք Հայաստանի զբոսաշրջությունը ներքին զբոսաշրջությունից, և ակնհայտորեն բավականին մեծ աշխուժություն տեսանք, և ուրախալի էր դա։ Այնուամենայնիվ, այդ նկատելի աշխուժության պայմաններում էլ 2020 թվականի ցուցանիշը ներքին զբոսաշրջության 32%-ով պակաս էր 2019 թվականի ցուցանիշից։ Այս տարի արդեն կարող ենք ուրախությամբ նշել, որ առաջին կիսամյակի տվյալներով 2021 թվականի առաջին կիսամյակին ներքին զբոսաշրջային այցելությունների թիվը կազմել է շուրջ մի փոքր ավելի քան 260,000։ Դա 54%-ով ավելի քան 54%-ով ավելի է, քան 2020 թվականի նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Սա ուրախալի է, բայց իհարկե նորից դեռ այն թիվը չի, որ մենք կարողանանք ասել զբոսաշրջությունը մոտ արդեն վերականգնվել է կամ վերականգնվում է։ Այո, մեր
Եվ միջազգային զբոսաշրջության եւ ներքին զբոսաշրջության ցուցանիշները ցույց են տալիս, որ զբոսաշրջությունն արթնանալու նշաններ է տալիս, բայց դեռ հեռու ենք նրանից, որ ասենք արդեն մեզ մոտ վերականգնվել է կամ այսպես լայն թափով վերականգնվում է։ Դեռ մենք անելիքներ շատ ունենք զբոսաշրջության ոլորտը պահպանելու, վերականգնելու եւ զարգացնելու ուղղությամբ։ Պարոն Ապրեսյան, չեմ կարող չխոսել վերջերս Գառնու հեթանոսական տաճարում տեղի ունեցած հարսանեկան արարողության մասին, որը մեծ աղմուկ բարձրացրեց սոցիալական կայքերում եւ առհասարակ այդ հարցը դրվեց նաեւ պետական ատյաններում։ Ամեն դեպքում հարսանեկան տուրիզմը ունի լավ եւ վատ կողմեր, եւ կարող ենք ասել, եթե զարգացնենք ճիշտ ուղղությամբ, կարող է տնտեսության, այսինքն շահութաբեր լինի եւ սահմանվի կամ գնային քաղաքականություն իջեցվի եւ այն շատ շահութաբեր լինի։ Ձեր հարցը երկու մասի բաժանենք։ Հարսանեկան տուրիզմը իր հերթին ընդհանրապես դա շատ լավ երևույթ է եւ դա նաեւ մեր հայկական զբոսաշրջային արդյունքի դիվերսիֆիկացման շրջանակներում կարելի է դիտարկել, որտեղ դա նաև մի զբոսաշրջության տուրիզմի տեսակ է, որ այո, եւ եկամտաբեր է եւ ավելի բազմազանեցնում, հետաքրքրացնում է մեր զբոսաշրջային արդյունքը, դա եւ շատ կարեւոր սոցիալ մշակութային նշանակություն ունի, իմիջային նշանակություն ունի, երբ որ մարդիկ հատկապես նաև արտերկրից գան Հայաստանում ամուսնանան, ծանոթ լինեն նաև մեր ցեսերին, եւ հաշվի առնելով նաև որ հենց շատերը Սփյուռքից են գալիս եւ այստեղ այո ամուսնանում, այո դա արդեն ունի շատ կարևոր բացի սոցիալ, մշակութային, տնտեսական նշանակությունից նաև շատ կարևոր քաղաքական նշանակություն, սա Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդման, հայապահպանության խնդիրներ լուծող միջոցառում է։ Բայց մենք տարանջատենք խնդիրը արդեն հուշարձանների պահպանության, հուշարձանների արքելոցների, թանգարանների պահպանության եւ օգտագործման գործընթացների հետ։ Կա այդպիսի կարծիք եւ սկզբունք, եւ ես կողմնակից եմ, որ հուշարձանները պահպանելու լավագույն միջոցը դրանց արդյունավետ օգտագործումն է, իհարկե սահմանված նորմերին, պայմաններին խիստ համապատասխան։ Վերջերս տեղի ունեցածը, խոսքը եթե Գառնու հեթանոսական տաճարի տարածքում, այդ արքելոցի տարածքում նման միջոցառում կազմակերպելն էր, դա նույնպես կարելի է, բայց բացառապես սահմանված պայմաններին, նորմերին համապատասխան։ Մենք կարող ենք իրականացնել հուշարձանի տարածքում, համենայնպես պետք է կարողանանք, եթե կա որոշակի նաև խնդիրներ լուծելու, օրենսդրական կամ պայմաններ ձևավորելու դեպքում, անհրաժեշտ ենթակառուցվածքային խնդիրներ լուծելու դեպքում, դա կարելի է, պետք է լինի կարելի մշակութային միջոցառումներ կազմակերպել հուշարձանի տարածքում, արքելոցի տարածքում, մենք ունենք նման լավ փորձեր, օրինակ փառատոններ ենք կազմակերպել, լավ գեղեցիկ մշակութային միջոցառումներ եւ Զվարթնոցի տաճարի տարածքում եւ Աղթալայի Բերդի եւ ուրեմն եկեղեցու, հա, վանական համալիրի տարածքում եւ դրանք այս իրականացվել է սահմանված նորմերի, պայմանների, պայմանին համապատասխան, եւ նպաստել են իրենց հերթին այդ հուշարձանների հարահրճակմանը, նաեւ այդ հուշարձանների պահպանական խնդիրների լուծմանը, որովհետեւ օրինակ Խորվացի փառատոնը Աղթալայի վանքի տարածքում կազմակերպելով, այնտեղ նույնիսկ բարերարներ են հայտնվել, միջոցներ տրամադրել վանքի վերականգնման նպատակով։ Իհարկե նրանք այս բոլոր մեր երկրում ասենք լավ կայացած, հայտնի եւ արդեն համաշխարհային նշանակություն ունեցող փառատոնները էապես նպաստել են նաեւ դրանց հանրահռչակմանը։
Բայց եթե մենք խախտում ենք այդ պայմանները, դրանով արդեն ոչ թե օգուտ ենք տալիս, այլ վնաս։ Եթե օրինակ պատկերացրեք, կլինի դա Գառնու տաճարի տարածքում կամ մեկ այլ հուշարձանի տարածքում, կազմակերպենք այնպիսի միջոցառում, որը մեղմ ասած չի կարելի համեմատել մշակութային միջոցառման հետ, կամ խոսքը չի գնում հենց մեր ծեսով և պատշաճ երաշտությամբ, այսպես եւ հարսանությունին, եւ նաեւ օրինակ կխոչընդոտի անձանց ազատ մուտքը այդ տարածք, որովհետեւ մի բան էլ պետք է հաշվի առնենք, դա էլ երկրի իմիջային հարց է։ Եթե մենք խոչընդոտենք անձանց մուտքը տարածք, պատկերացրեք զբոսաշրջիկներ հատուկ գալիս են Հայաստան նաև այցելելու այդ հուշարձանները և գալիս տեսնում են ինչ-որ միջոցառման պատճառով և բոլորի համար անսպասելի այդ մուտքը սահմանափակված է, նրանք չեն կարող այցելել։ Դա երկրի միջի վրա խիստ բացասական ազդեցություն կարող է ունենալ և հավատացեք, որ կունենա։ Ես խնդրում եմ մի կարճ հարց, ես ավարտեմ միտքս, չմոռանաք ձեր հարցը։ Հնարավոր են օրինակ կազմակերպել շատ կարևոր պետական նշանակության, հանրային նշանակության, նաև համատեղ, այսինքն պետական մասնավոր համագործակցության շրջանակներում միջազգային նշանակության, երկրի համար կարևոր նշանակություն ունեցող միջոցառումներ, նույնիսկ փակելով տարածքը և մուտքը սահմանափակելով, բայց դրա դեպքում մի բավականին մեծ ժամանակահատված առաջ պետք է հանրությանը տեղեկացնել դրա մասին, ոչ թե ասենք մեկ ամիս առաջ, 10 օր առաջ, չգիտեմ, հնարավորինս շուտ։ Դա պետք է լինի բացառիկ դեպքեր և հնարավորինս շուտ կարողանանք հայտարարել, որ մարդիկ իմանան, որ գալուց առաջ այդ ինչ օրը շատ կարևոր միջոցառում է լինելու, որով պայմանավորված հնարավոր է սահմանափակվել անձանց մուտքը, ասենք 5 օր առաջ, 10 օր առաջ, ինչ որ տեղեկացնելով, այն էլ սահմանափակ թվով անձանց, այդպես սահմանափակել մուտքը և գներ սահմանել, ամենակարևորը չմոռանալ։ Եվ մի բան էլ այստեղ շատ կա կարևոր, նման վայրերի, մշակութային վայրերի համար, երբ որ կան սակագներ սահմանած, տոմսերը բոլորիս համար, որ զբոսաշրջիկներն են գալիս, տոմս գնում, մտնում և այլն, այդ գնային քաղաքականությունը նույնպես պետք է լինի կանխատեսելի, չի կարելի, այդտեղ գնային քաղաքականության փոփոխության մասին պետք է հանրությունը, բիզնես հանրությունը նաև տեղեկացված լինի առնվազն 1 տարի առաջ։ Չպետք է մոռանանք, որ զբոսաշրջային օպերատորները իրենց փաթեթները վաճառում են 1 տարի առաջ։ Երևի որ գինը թանկանում է, նրանք չեն կարող այդ վաճառած փաթեթներում արդեն գնային փոփոխություն կատարել։ Այո։ Նրանք պետք է արդեն իրենց գրպանից այդ ավել գումարը հատուցեն։ Մենք վնաս ենք հասցնում նաև մեր բիզնեսներին։ Եվ նաև ինդիվիդուալ անհատ զբոսաշրջիկները, որ գալիս են Հայաստան, նրանք նույնպես իրենց ճանապարհորդությունը պլանավորելիս կանխատեսել էին, մտածել էին, չէ, այս ծախսերն են արելու, գները այսքան են, մեկ էլ գալիս ասում են, տեսնում են, որ բարև ձեզ, մեզ մոտ գները արդեն փոփոխվել են։ Եվ նման հարցերը անպայման նորից նախապես շահագրգիռ քննարկման կարիք ունեն։ Ձեր հարցը խնդրում։ Հայաստանից զբոսաշրջության նպատակով այս օրերին Թուրքիա մեկնում են, թե ոչ։ Ես չեմ կարծում։ Այսօր, միայն այսօր չէ, դեռ տարիներ առաջ սկսեց այսպես դինամիկ նվազելու գործընթացը դեպի Թուրքիա այցելությունների։ Մեզ մոտ եղել է մինչև կորոնավիրուս այցելություններ Արևմտյան Հայաստան, ինչը բոլորովին էլ պախարակելի չի, դա նույնիսկ ողջունելի է, մենք պետք է մեր ժառանգությունը նաև մեր այցելություններով պահպանենք և նպաստենք դրա պահպանության։ Տուրիստական գրասենյակներ, կամպանիաներ չեն դիմում Թուրքիա մեկնելու համար կամ նպատակով։ Ես կարծում եմ, որ ոչ, կամ շատ սահմանափակ կլինի։ Համենայն դեպս վերջերս ես պատերազմական իրավիճակից հետո ես չեմ կարծում, որ որևէ մեկը
Թուրքիա մեկն է։ Շնորհակալ եմ հարցազրույցին մասնակցելու համար։ Այսօր այսքանը, կհանդիպենք։